Carnivore ist ein Schätzchen, Mischart, Matker, Worung, Chey, Asia, Apatarekatusan, Gutsa, Anteriakusan, Wattarekas, Vatusan, Arzunke. Ein Schätzchen, Mikani, der Rekusuner, ihr wollt passiert, Heratürum, Narizmek, Hosenk, Husapeng, yes, Porzen, Nelkas, Mikani, der Wellner. Harkarjan, Parona, Zauksorti, Asgaun, Chegitem. Խոսեց վերելակների խնդրի մասին եւ նշեց, որ քաղաքային բյուջեն վերելակների հարցը լուծելու փոխարեն այդպիսի միտք հնչեց 71 միլիոնով աննախադեպ կրճատել է վերելակների սպասումը, միանգամայն հակառակն է քաղաքային 2019 թվականի բյուջեյով նախատեսվել է վերելակների նորոգման սպասարկման համար 120 միլիոն 779 հազար դրամ, 2018 թվականի 96 միլիոն 528 հազար դրամի փոխարեն. Կարող ենք տարբերությունը հաշվել տոկոսային առումով եւ դրա եւ այլ առումներով. Ես կարող եմ հակառակը ասել, որ ներողություն վերջում անպայման վերջում խնդրում եմ ես ավարտեմ եւ բոլոր հարցերին այդ թվում ձեր հարցին կպատասխանեմ։ Եվ կարելի ասել, որ հակառակը աննախադեպ աճ է տեղի ունեցել վերելակների սպասարկման, բայց պետք է շեշտել, որ սա վերելակների գործող վերելակների սպասարկման գումարն է, իսկ ընդհանրապես վերելակային տնտեսության փոփոխման թարմացման համար, ինչը գիտենք, որ շատ կարևոր թեմա է, եւ քաղաքում շուրջ 5000 վերելակից շուրջ 3500-ը փոփոխման ենթակա է, այս խնդրի լուծման համար քաղաքապետարանը առաջարկել է համալիր ծրագիր համատիրությունների եւ բազմաբնակարան շենքերի բաժնային սեփականատերերի, այսինքն բնակիչների հետ համատեղ լուծել այդ հարցը։ Թույլ կտաք մեդիայի ներկայացուցիչներին իրենց նախագահական խոստման ժամանակ հնչել է այն խոստումը, որ վերելակների հարցը լուծել է։ Վերելակների հարցը դուք եք։ Եվ այդ հարցը լուծելու եք։ Եթե ես թույլ կտամ ինձ ամեն դեպքում բանավեճի մեջ չմտնել եւ խնդրել հարգել լրատվամիջոցների տեղեկացված լինելու իրավունքը, ես կարող եմ ձեզ հետ բանավիճել կամ հետո էլի նույնիսկ լրատվամիջոցների ներկայությամբ, որևէ խնդիր չկա։ Խոսվեց կանաչ տարածքներից եւ մեջ բերելով, հա, իմ ամիսներ առաջ մի հրապարակումը, ասվեց, որ Սարալանջի հատվածը, այդ լանջը, քաղաքի հյուսիսային կենտրոնի լանջը պետք է կանաչապատվի եւ ոչինչ չի արվել։ Ես ուզում եմ զեկուցել, որ չնայած դրանից առաջ էլի դրա մասին խոսել եմ, որ կայացել է մրցույթ այդ տարածքում ռոռոկման համակարգ հիմնելու վերաբերյալ, եւ ռոռոկման համակարգը արդեն ցանցը կաթիլային ռոռոկման համակարգը լինելուց հետո արդեն բնականաբար կտնկվեն ծառերը, ծառատունք տեղի կունենա, եւ արդեն մյուս տարի, մյուս տարվանից սկսած մենք կունենանք այդ հատվածում մեր նախատեսածը։ Եվ սա շատ առանցքային եւ սկզբունքային հարց է, որովհետեւ նախկինում մենք բազմիցս տեսել ենք ծառատունքի դեպքեր, երբ հազարավոր, տասնյակ հազարավոր տունկեր են տնկվել, բայց ռոռոկման բացակայության կամ անբավարարության պատճառով դրանք ուղակի, այսինքն ուղակի համայնքային գումարները փոշիացվել են։ Քաղաքային ներկայ իշխանությունը այս հարցում շատ սկզբունքային է, կանաչապատում կլինի այն հատվածներում, որտեղ կլինի ռոռոկման հնարավորություն։ Աղբի հետ կապված խոսակցությունը, աղբի մասին մենք ես շատ երկար չեմ կանգնի այս խնդրի վրին, վրա մենք պարբերաբար սրա մասին խոսում ենք, ես իջել եմ լրագրողների հարցերին պատասխանելու, եթե ժամանակ մնա ձեզ հետ էլ կխոսենք։ Ես ասացի, որ այստեղ տվյալների խեղաթյուրում կամ այսինքն տվյալները սխալ կերպով ներկայացնելու փաստի հետ առնչվեցինք, դրա համար ես հարկ համարեցի պարզաբանումներ եւ ճշգրտումներ մտցնել։ Եթե մամուլի հարգարժան ներկայացուցիչներին հետաքրքրի չի իմ խոսքը, իհարկե կարող ենք դեղին քարտի հետ կապած ինչ կասեն։ Իրենք ասում են, սա արդեն դեղին առաջին դեղին քարտն է քաղաքային իշխանությանը, արդեն հաջորդը կամ ինքը կլինի։ Հայ հեղափոխական դաշնակցությունը
քաղաքական կուսակցությունը, որը իր գործունեությունը ծավալում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ օրենքներին համապատասխան եւ կարող է ցանկացած պատկերավոր արտահայտության, պատկերավոր արտահայտչամիջոցի միջոցով, որը արգելված չէ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ իր քաղաքական գործունեությունը ծավալել։ Ես միայն դա կարող եմ ասել։ Բայց ընդունում եք, որ քաղաքային իշխանությունից դժգոհությունը մեծ է։ Ես ընդունում եմ, որ ցանկացած պարագայում դժգոհություններ կարող են լինել եւ բնականաբար քաղաքում խնդիրները բազմաթիվ են, բայց խնդիրները լուծվում են շատ հստակ քայլերով եւ ընտրված ռազմավարություն։ Ասում են 1 տարում ոչ մի փոփոխություն նկատելի չէ խոստումներից սրա վերաբերյալ։ 1 տարում մենք, ես չէի ասի 1 տարի, որովհետեւ քաղաքային գործող վարչակազմը քաղաքապետարանը մտել հոկտեմբերի կեսերին 2019 թվականի, այսինքն 1 տարուց մի քիչ-քիչ 9-10 ամիս, ամենայն դեպս այս ընթացքում շատ նկատելի բազիսային փոփոխություններ են արվել, որոնք իրենց արդյունքը եւ այսօր են տալիս եւ շատ ավելի մուլտիպլիկատիվ էֆեկտով կտան հետագա ամիսներին ու տարիներին։ Մասնավորապես ինչ փոփոխությունների մասին է քաղաքացիներն են նկատում։ Մասնավորապես քաղաքացիները կարող են նկատել շինարարության, քաղաքաշինական ոլորտում տվություններ ստանալու, խոչընդոտների բացակայությունը, ես նկատի ունեմ, մերժումները լինում են բացառապես եւ միայն օրինական հիմքերով, քաղաքի կենտրոնում բարձրահարկ շինարարության բացառումը եւ կասեցումը, թափառող կենթանիների եւ ընդհանրապես քաղաքում մարդկանց եւ կենթանիների համակեցության հարցում դրամագծորեն նոր մոտեցման եւ համայնքային հիմնարկի կազմակերպման, աղբահանության հիմնարկի ստեղծումը եւ համայնքային ռեսուրսներ։ Գործեք այցելել, բացի հյուսիսային պողոտայից եւ այլն այդ կենտրոններից, որտեղ ձեզ նկարում են, շատ են տենում։ Այցելեք քաղաքի մյուս մասեր։ Օրինակ ես ձեզ հրավիրում եմ Ալեք Մանուկյան փողոց, օղակաձև Զոսայգի, ուշադրություն դարձնելու ծառերի վրա, որոնք այս տարի ոչ ետվել են, ոչ սրսկվել են եւ դրա արդյունքում չորացել են աշուն անդեղ տերևաթափ դեղին, քամին բարձրանում է սաղ փողոցը տերևալի։ Ընդունում եմ ձեր բոլոր ասացները, մի տարում հնարավոր չէ ամեն ինչ անել։ Ծառ ետելը եւ սրսկելը ինչ որ բանի հետ կապված է։ Ես մի հարց եմ բարձրացնում քաղաքային իշխանության անգործությունից։ Ծառ ետել, սովորական սղոցով ետել, մաքրել եւ սրսկել, որպեսզի քաղաքը չկորի աղբի մեջ, տերևային եւ քաղաքը չկորի միջատների մեջ։ Համեցեք 10 րոպե նստեք օղակաձև Զոսայգում եւ դուք ձեր մաշկի վրա կզգաք միջատների հարցակումը։ Ինչ կապ ունի դա ֆինանսի հետ, ինչ որ կապ ունի ֆինանսի հետ։ Ֆինանսը պետք է դա ամեն ինչ անի։ Ես կոնկրետ դեպք եք նշում, կոնկրետ դեպքի մասին չեմ կարող խոսել։ Ընդհանրապես քաղաքում այս տարի բավական ծավալուն էտի աշխատանքներ են կատարվել եւ դրանք մինչեւ հունիսի կեսերը բավական ինտենսիվ էտի աշխատանքներ են կատարվել, ինչպես նաեւ միջատների դեմ պայքարի հետ կապված աշխատանքներ են կատարել։ Ես անկեղծ ասած չեմ կարող կոնկրետ դեպքի մասին, որտեղ լինում են մասնավոր այգիներ, լինում են մասնավոր տարածքներ, այսինքն որտեղ որ տարածքի խնամքը դրված է տնտեսվարողի, հա, վրա է դրված այդ պարտավորությունը, լինում են, չեմ բացառում, որ կլինեն հանրային տարածքներ եւ որտեղ այնտեղ անբավարար վիճակ կարող է լինել, սակայն թույլ տվեք ամեն դեպքում չհամաձայնել ձեր այն կարծիքի հետ, որ էտի աշխատանքներ ընդհանրապես չեն կատարվում, որտեղ դրա մասին անհերքելի ապացույցներ կան։